Այս տարի թանգարանային գիշերն անցնելու է գրավոր հիշողություններ խորագրով։ Գաֆեսչյան ատոնական շաբաթը սկսում է հողեղեն գույների երգը խորագրով Հակոբ Հակոբյանի նկարների և քանդակների ցուցահանդեսով։ Առաջին ճշմարտությունն է, որ եթե ես 80 տարեկանից մահանայի, ես ալցադներն ոյ եմ առած բիրիչի լինեի։ Ես չէի իմանում, որ մի օր ես կարող եմ քանդակներ նկարել, սրձել և ինձ համար նկարել։ Ուրախ եմ, որ երկար ապրեցի, 88 տարեկան եմ և փախտ ունեցա այս քանդակներ անելու։ Կյանքի ամեն օրը պետք է ապրել այնպես, ինչպես վերջին օրը համոզված է 88 տարին բոլորած վաստակավոր նկարիչ Հակոբ Հակոբյանը։ Այսօր էլ վարպետը շարունակում է ստեղծագործել։ Նկարելուն զուգահեռ վերջին տարիներին նա նաև քանդակում է։ Այնինչ ուրիշներն օգտագործում են կենցաղում, ինչ որ բան նորոգելու համար, Հակոբ Հակոբյանի ձեռքի տակ վերածվում են յուրահատուկ քանդակների։ Աշխատանքային գործիքներով քանդակներ անելու արվեստն իր համար վարպետը միայն վերջերս է բացահայտել։ Սկզբում դա խաղի նման էր, պատմում են նա, գործիքները համադրում էր ու փորձում ինչ-որ նոր բան ստանալ։ Հետո ավելի ու ավելի նրան դուր եկավ նոր զբաղմունքը։ Այսօր արդեն իր հին ու նոր նկարների հետ Կաֆեսջան արվեստի կենտրոնում ցուցադրության է հանել վերջին մի քանի տարում առած իր քանդակները։ Նրանք ապրող էակներ են, այսինքն գոչել ապրող էակի ինչպես մարդը կենդանի ապրող էակներ են, չէ՞, սրանք եթե ուղղակի մարդիկ չեն, բայց իրենց բավացքը, իրենց կոզը նկարներում մեջ, ապրող էակի վերապերմունք է, ապրող էակի բահվածք է, այդ իմասով սրանք գտանգսեմ մարդեր են, կամ ապրող էակներ են։ Վարպետը սիրում է շրջել քաղաքում և այն, որ նկարչությունը դարձել է ժողովրդական արվեստ, նրա համար ակնհայտ է։ Փաստը, որ այսօր նկարում են բոլորը, անկախ մասնագիտությունից ու կրթությունից, վաստակավոր նկարչին չի անհանգստացնում։ Նա սիրում է նայել անգամ սիրողական մակարդակի նկարիչների աշխատանքներին։ «Մեր ազգը ստեղծագործ ոգի ունի», նշում է Հակոբ Հակոբյանը, և դա այն է, ինչ ոչ ոք չի կարող խլել մեզնից։ Շատ մեծ արժեքավոր նկարիչները, արվեստագետները այդքան շատ-շատ չեն ծնվում, ասենք, որ եթե 50 տարի մեկ մի հատ Մադրիոսյան ծնվի, կամ 50 տարի մեկ մեկը Գոմիդաս ծնվի, 50 տարի մեկ մեկը Արամ Խաչայան ծնվի, շատ մեծ բան է մեր ժողովրդի համար, բայց արվեստը սիրում են, նկարում են, աշխատում են և ամեն մաթալ գտա նկարել։ Այսօր էլ մեկ տասնյակից ավելի անհատական ցուցահանդեսներ, բազմաթիվ մրցանակներ ու կոչումներ ունեցող Հակոբ Հակոբյանը կարծում է, որ դեռ չի ասել ամենակարևորը։ Նա լի է եռանդով, նրանն են բնության հինգ հիմնական գույներն ու դրանց միլիոնավոր ներբերանգները, իսկ ավելին նրան պետք էլ չէ։ Հողեղեն գույների երգը, ինչպես նկարիչն անվանել է իր ցուցահանդեսը, դեռ 3 ամիս կարելի է լսել Կաֆեսջանում։ Աստված այնպես ծեր մածուն, որ նա իբն է նկարիչը, երաժիշտը, քանդակոզը, ջադրաբեդը, քրող է, իբն է, այդպես է, դա բնություն դվերը մատը, եթե մատը իբն է ունի այդ հատկությունը, բնական է պիտի ազայտվի։ Սուզան Չիչակյան, Ալբերտ Կալստյան, Լուրեր։